Քպական խաչատուր Սուքյասյանը խիստ նյարդային է արձագանք էլ այսօր հայտնի դարձած աղմկահարույց տեղեկությանը։ Հետք պարբերականը հայտնել է, որ դատախազությունը պահանջում է զրկել գործարար պատգամավոր խաչատուր Սուքյասյանին ու նրա ընտանիքին Սիլ Պլազայի սեփականության իրավունքից։ Քրեական գործ է հարուցվել, սակայն հայտնի չէ, թե քրեական օրենսգրքի որ հոդվածով է նախաձեռնվել քրեական վարույթը, թե քնչական որ մարմինն է իրականացնելու միջդատական վարույթը։ Իրավական գործընթացի հիմքում հետքի նախորդ տարվա հետաքննությունն է։ Լրատվամիջոցը պարզել էր Սիլ Պլազայի շենքը, որ նախատեսվում էր հայ նկարիչների ստեղծագործությունների աճուրդի կենտրոն դարձնել, 25 տարի առաջ սեփականաշնորվել ընդամենը $5,655. Որոշումը կայացրել է այն ժամանակ Երևանի քաղաքային խորհրդի գործկոմի նախագահ Վահագն Խաչատուրյանը, որն այսօր զբաղեցնում է Հայաստանի նախագահի պաշտոնը։ Սուքյասյանն այսօր կտրականապես հերքել է տեղեկությունը, թե ամբողջ շենքն է այդ գումարով առել, նրա խոսքով $5,655 միայն մի պատի գինն է եղել։ Նախ շենք չի եղել, խնդրում եմ, ձեզ էլ եմ խնդրում, գույք իհարկե ցանկացած քարի կարող են գույք ասել, մի պատ է եղել, մնացածը շատ չարչարանքով, տանջանքով, այդ տարիներին բավականին բարդ է եղել, մարդիկ դնում են այդ նկարը, ասում են այս շենքը, այս ինչները, այն ինչները, ձեռք են բերել $5,000, սա խայտառակություն է լրագրողական, դա ինչ կունենա անելու բան է։